Կառավարության ծրագրի կատարման մասին զեկույցը ներկայացնելիս վարչապետը հայտարարեց, որ կորոնավիրուսի ճգնաժամի պայմանում Հայաստանում սոցիալական կոլապս չի եղել։ Մարտիկ չեն դատարկել խանութները եւ Հայաստանը պարենային ճգնաժամի մեջ չի հայտնվել։ Սակայն սա չի նշանակում, թե քաղաքացիները ապրում են այնպես, ինչպես մինչև կորոնավիրուսը։ Եվ ունենք թանկացած, եւ ունենք էժանացած, եւ ունենք ապրանքներ, որոնց գինը չի փոխվել։ Բայց ընդհանուր առմամբ ես ուզում եմ ասել, որ շուկայում գնաճի առումով մենք ունենք լիարժեք հավասարակշռված վիճակ։ Սա չի նշանակում, որ ոչի բան չի թանկացել։ Սա նշանակում է, որ թանկացումները եւ էժանացումները եկել իրար հավասարակշռել են։ Արտակարգ դրության ռեժիմը խախտած եւ տուգանված քաղաքացիները պետք է վճարեն տուգանքները։ Սասուն Միքայելյանը վարչապետին հայտնեց, որ կան ֆինանսական խնդիրներ ունեցող քաղաքացիներ, որոնք չեն կարող 100 000 դրամ տուգանք վճարել։ Հրազդանում լա դեպքեր էլ է, ոչ 500 մետր հեռավորությանը մարդիկ դուսեն եկել գնացել խանութ, միայն բռնել ակտն են գրել, դա հետագան ոնց պետք լինի։ Քաղաքացիները պարտավոր են ենթարկվել օրենքին, եւ օրենքի չիմացությունը որևէ մեկին չի ազատում պատասխանատվությունից։ Հակառակ դեպքում միշտ էլ կարելի է պատճառ բերել, ասել ես չգիտեի, ես չեմ իմացել։ Արտագնա աշխատանքի միջոցով գումար վաստակող քաղաքացիները եկամտի նոր աղբյուր կունենան։ Կառավարությունը այս տարի կսկսի նորոգել եւ կառուցել ավելի քան 100 կրթական եւ առողջապահական օբյեկտներ։ Հիմա հարցը հետեւյալն է. Հայաստանի Հանրապետությունում կան արդյոք ընկերություններ, ձեռնարկություններ, որոնք կմասնակցեն այդ մրցույթներին, կհաղթեն մրցույթներին, կիրականացնեն այդ շինարարությունը ստեղծելով նոր աշխատատեղեր։ Սա մեր ամենամեծ մտավախությունն է։ Նիկոլ Փաշինյանը հայտնեց, որ իրենք մինչև հիմա չեն կարողացել ստեղծել անկախ դատական համակարգ։ Վարչապետի պնդմամբ դատական համակարգում կան նվիրյալներ եւ պետական դավաճաններ։ Ես ուզում եմ սա շատ հստակ լինի բոլորիս համար։ Ոչ թե մենք ուզում ենք իշխանության կամ հեղափոխության կամ նույնիսկ ժողովրդի համար վերահսկելի անկախ դատական համակարգ, այլ մենք իսկապես ուզում ենք, որ Հայաստանում լինի անկախ դատական համակարգ։ Վարչապետի ձևակերպումը իր ամենամեծ ձախողումը ժողովրդից գողացված փողերի դանդաղ վերադարձն է, չնայած իրավապահ համակարգը աննախադեպ արդյունքներ է գրանցել։ Նախկինի համեմատ պետական բյուջե վերադարձված գումարների թվերը տասնապատկել են, տասնապատկել։ Բայց սա միևնույնն է, ես համարում եմ, որ մենք այս ոլորտում կոռուպցիայի դեմ պայքարում ունենք անհաջողություններ։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ իրավապահ համակարգը շոկի մեջ է։ Նրա խոսքով կան մարդիկ, որոնք դեռ չեն հավատում, որ երկրի վարչապետը Նիկոլ Փաշինյանն է։ Վարչապետը ներկայացրեց իրավապահ համակարգի բարելավման իր տեսլականը։ Ճանապարհային ոստիկանություն պետքա չլինի եւ բարեկապահական ծառայություն պետքա չլինի, պետքա լինի բարեկային ծառայություն։ Եվ այդ ծառայությունը մի շատ մեծ մասով պետքա ձևավորվի գործող ոստիկաններից, որոնք կրթական process կանցնեն եւ նաեւ այսպես շոկը կհաղթահարեն, բայց նաեւ մեծ թվով նոր մարդիկ մենք պետքա ներգրավենք։ Տիգրան Ուրիխանյանը վարչապետին հիշեցրեց, որ ՊՎԾ-ն պետք է ստուգումներ աներ զինծառայողների ապահովագրության հիմնադրամում, սակայն դրա փոխարեն իրեն հանել են հիմնադրամի հոգաբարձությունների խորհրդից։ Վարչապետը հայտնեց, որ պարզվել է ՊՎԾ-ն իրավասություն չունի այնտեղ ստուգում անելու։ Դատախազությունից գրություն ունեմ ստացած, էլի ձեզ ցույց եմ տվել, որտեղ գրած է, որ գախտնի ծախսեր են իրականացվել, բայց անցած անգամ հիշում եք հենց այդ դերը, որ այդ ոնց ինչ իրանքով են գախտնի իրականացրել։ Եվ վերջապես ձեր օկնականից գրություն ունեի, որտեղ գրած էր, որ 1.9 միլիարդի հասնող պարտավորություններ չեն կատարվել։ Հիմա ասենք ցիկլը, բանը, այդ աշխատատեր հարց չկա, փող նուր է, սա ենք խոսում։ Այդ դրա դիմաց բռնում եք ինձ, անում եք խորտից։ Իմ հանձնարարականներս այդ կապը չի կատարվել, որ պատգամավորի հարցերին լիարժեք պատասխան տալ։ Բանչա նորից հարց տալի, կարա՞ք բացատրեմ։ Գուցե մի օր հավաքվենք, իսկականից խոսանք, տենանք ինչի մասին է խոսքը, լավ։ Ես բացառում եմ, որ կամ ուրիշ տարբերակ առաջարկեմ, գուցե քննի հանձնարարով ստեղծեք, գնաք ստուգեք, դուք ինքներդ գնաք ստուգեք։ Երկրում հանցագործությունն աճել է 21%։ Պատգամավոր Կարեն Սիմոնյանը Նիկոլ Փաշինյանից հետաքրքրվեց, թե ինչով է պայմանավորված հանցագործությունների աճը։ Ուրեմն գուցե քաղաքացիները սխալ են հասկացել ժողովրդավարության անկալումը, հա, այլ մոտեցում են ցուցաբերում։ Կներեք արտահայտության, ճիշտ է, ես էլ եմ բանտից համաներումով դուս եկել, բայց ընդհանուր առմամբ համաներումը համարում եմ շատ վատ գործիք, որովհետև գործնականում համաներման ազատվածների 60-70%-ը
առաջիկա 1-2 տարվա ընթացքում բռնվում է նոր հանցանք կատարելու մեջ։ Վարչապետը հայտարարեց, որ իշխանապողությունից հետո Հայաստանում հաստատվել է ժողովրդավարական կայունություն։ Հայաստանում կրիմինալ եւ քաղաքական ուժ չկա, որը կարող է խաթարել Հայաստանի ժողովրդավարական կայունությունը։ Վիտալի Գրիգորյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։